Python դիղոմիում կար 3 վիրավոր Թբիլիսիում Դիդի դիղոմի թաղամասի Բենթուկիձե բնակավայրում տեղի է ունեցել Python պատճառը, ինչպես նշում են լրատվամիջոցները, բնակելի տանը տեղադրված ջրատաքացուցիչի բնական գազի արտահոսքն է։ Տեղում աշխատել են ներքին գործերի նախարարության աշխատակիցները եւ գազի մատակարարման ընկերությունը։ Միջադեպը տեղի է ունեցել Լուսադեմին, վիրավորները Նիգերիայի քաղաքացիներ են, կին եւ երեխա։ Տուժել է նաեւ մի տղամարդ, տուժածները տեղափոխվել են հիվանդանոց։